Tamam, gittim. Açık çönücü kür sürgün parçalar nezir zı sikir kucan. Parçasın sürgün parım gittim zaten yan bir yan bir parçasın bir yan. Gülüyor sayı yetip zemesin sarın uzak tutumun yetman olsak diyen bana tutanın hem yolu ve tur. Dabı tek koydum tek kapanım bu zarar arasın tadına kapı girgat Kalkın yiyor. bu tırda tasma zulüçü. Fark etsin. Anlayın sıra. Bu şimdi Sonra atma dişi tükenleri olmaz. Gitme yasak. Beni sarı çanımla. Sonra sekiz mayıs öğretenlere. Orada sekiz mayıs bazı mümkün yanlara. Onun fikrine dayanmayacağım, onun fikrine sağlam çünkü oğlum Bakın ya. sayı kızına tısam tutacağım bu ve sayı kızına uğrakırken. Onun fikrine can bu yiyen, onun fikrine bazı kalsın, onun fikrine barbarlı Onun selim. sayı kızına izleyen bu iken ama ne yapayım ki orada sayı kızı. Var kuru bu kuru bu. Ayrım yemiş diye kalı iken asar iteni tamam. Onun sayı kızı. Thank you.
Субтитры создавал DimaTorzok.
Հիսուս, վասն վսելի լինելով իար մաստուզանի առաջ աղաչանած մերոս, բարեխոսքյան սուր բասվածածնի, երիճանելոյ վրա մեր որմիքյան գտքյան կյար աստուծով, արյակ ադեր աստված մեր գեծոյ ուլնյա։ Գեծոտ է եվ ողորմյա, խորմությունում և պարդով և ողտով և ողտով և ողտով և ողտով ե� Որնեցեք մանքում եստե և որնեցեք ծանութի առն։ Երեցանութ Yeah.
oște sanițe, vor frate la ține, vor peste animalele, vor usurța nematoschi și uciun, tercean acest vorută, smac ca zile într-unai. E anima tu, tot frate, du-te, e vorina scot cu suța nezumat. Sațuța nezumat, s-a vășcea rucheat, în ce poreți corporat me la mori. Voci mergete, jo-o puteți iubi, e vjara gut, iunti dur, voci arne Min ce dați fie un cartaru eu, încalțin la amene chiar și cu mine să fiu. O parise un dischiverea cea viața, o hama să resinderea, ai rosic cu igoțe să more nu eu. Saneța, votim, vor mulți un cot de pocnerii. Iava s-a resit, e tatura meu renunțiat, o pacea redbasta, că-s îndrept reamanii. Սեց ձայնը, ոմանք ասացին, որոդում եղավ, իսկ ուրիշներն ասացին, մերեշտակ խոսեց նրա հետ, բայց Հիսուս պատասխանեց, այդ ձայն ինձ համար չէ, որ եկավ, այլ ձեզ համար, հիմա է սկսվում այս աշխարհի դատաստանը, հիմա այս աշխարհի իշխանը դուրս կնետվի, և ես բարձրանամ երկրից, ամենքին էլ դեպի ինձ պիտի ձգեմ, այս ասելով նա հասկացնում էր, թե ինչպիսի մահով է մեռնելու, ժողովրդը պատասխանեց, մեր օրենքը մեզ ասում է, թե Քրիստոս հավիտյան պիտի մնա, իսկ դու ինչպես ես ասում, թե մարդու որդին պետք է բարձրանա, ով է այդ մարդու որդին, Հիսուս պատասխանեց, լույսը մի փոքր ժամանակ է ձեզ հետ է, կայլեցեք, քանի դեռ լույսը ունեք, որպեսզի խավարը ձեզ չտիրի, որովհետև փող քայլում է խավարի մեջ, չի իմանում, թե ուր է գնում, հավատացեք լույսին, քանի դեռ լույսն ունեք, որպեսզի լույսի որդին է լինեք, Հիսուս այդ խոսքերն ասելուց հետո գնաց և նրանցից թաքնվեց, թե Հիսուս բազմաթիվ հրաշքներ էր գործել, նրանց առաջ, սակայն նրանք չէին հավատում նրան, որպեսզի իրականանա այն, ինչ Աստված ասել է, Եսայի մարգարեի բերանով,
Տեր, ով հավատաց մեր տված լուրին, Տիրոջ զորությունը ում հայտնվեց, նրանք չէին կարող հավատալ, որովհետև Տերը դարձյալ ասում է Եսայի բերանով, Աստված նրանց աչքերը կուրացրեց, և նրանց մտքերը կարծրացրեց, որպեսզի չլինի թե աչքերով տեսնեն, և մտքով հասկանան, և դարձի գան, և ես բժշկեմ նրան. Եսային այս խոսքերն ասաց, որովհետև տեսավ Իսուսի պարտքը և խոսեց նրա մասին. Ամեն դեպքում նույնիսկ հրեա իշխանավորին շատ էր հավատացին Իսուսին, բայց բարեսելիների պատճառով այդ չէին այցնում, որպեսի ժողովարանների դուրս չանվեն, քանի որ նրանք նախընտրեցին ավելի մարդկանցից պարավորվել, քան Աստուծոս, ճառագայթյալ բանդի օրը օրին ծերոցն համար է, Ortnial, kiedy ryczysz, no raz, tu, po punkcie.
Մնայք խաղություն եւ Տեսուս Քրիստոս եւ իցյան ձեզ ան ամենեսյան ամեն։ Իշեր ջիր եւ մեզ առաջանալ արի մեզ։ Իշեր։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Լեգոց։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Սպասն բարակի դպաշտ։ Աստված ողջույն շնորհեսեն։ Սեր։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն Աստված ողջույն շնորհեսեն։ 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 Ճաշացած դարձին։ Աստված ողջույն շնորհեսեն։ Բայց տարը։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Այն երկուսի մեջ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն շնորհեսեն։ Աստված ողջույն Աստված ողջույն շնորհեսեն։ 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 Աստված